Հայաստանի փոխ-չեմպիոնը եւ 2020 թվականի գավաթակիրը գավաթի ընթացիկ խաղարկությունը մարտի այս անգյունայինի խաղարկումը վտանգավոր էր կորցել էին գնդակատեսադար Սարգսիսյան փոխանցում տուգանայ նրա պարակ փորձեց Սանագոմեշը եզրափակումար Ավետիսյան փոխանցում առաջ Կիրիենկո արվածում է Պավել Կիրիենկոն եղանակը բայց տարբերություն երեքվա հանդիպման վտանգավոր էր եւ 11 մետրանոց է նշանակում Էնրիկ Նալբանդյանը տեսեք ինչ տեղի ունեցավ այստեղ պարզ իրավիճակում նոյ ֆուտբոլիստը իսկ տվյալ դեպքում Գրիգորի Մաթևոսյանը տեսնենք ինչ կանի արված եւ գնդակը հայտնվում է դարպասում բացված է հանդիպման հաշիվը եզրային պաշտպանի առաջ խաղացումը շատ վտանգավոր է հեշտ չէ գոլ խփել Ավետիսյան եւս մեկ բարձրից փոխանցում է տվեց Ավետիսյան այս անգամ այլ կերպ խաղարկեցին գնդակը Կիրիենկո փայլուն գոլ եղինակ է դառնում Պավել Կիրիենկոն բրավո Ֆանտաստիկ գոլ է խփում 13 համարը Նոայի շատ արագ բացվեց Ավետիսյանն էլ նկատեց եւ ինչպես կրակեց Պավել Կիրիենկո Հաճույք էսթետիկական պատճառեց երկրպագուներին մարշչական շտաբին կարելի է վայելել անվերջ այս գնդակը տեսեք Ավետիսյանը ինչպես է մատուցում այս գնդակը եւ ինչպես է պտտեցնում հերրավոր Ինյակը Սարդոստայն նուարկեց գնդակը Պավել Կիրիենկոն շատ բարդ հարված էր աչով ձեռնուն այն թողեց Դանիլ Պոլյանսկուն տեսեք ինչ հետագծով է ընդհանուր ոչինչ չհասկացավ կարող է հանգիստ շունչ քաշել Պավել Կիրիենկոն ուղեց իր սխալ խաղընկերոջ սխալը նկատի ունի Իրոք որ ֆանտաստիկ գոլ խփեց Կիրիենկոն Բազմաթիվ անկյունայիններից մեկը տվեց իր արդյունք Անընդհատ ինչ-որ բան էին փորձում, անընդհատ խաղարկում էին Պետրոս Ավետիսյանն ու Սարգիս Շահինյանը, այս անգամ ասեք ուր է հասել Գրիգորի Մաթևոսյանը եւ պետք է կախել գնդակը, ինչպես է, այսպես չի կարա Խաչատյանը վնասված ստացավ Արման Մկրտչյանը դրան փոխարինեց ընդհանուր առմամբ իր դիտարժանությամբ ինչպես եք Գրիգորի Մաթևոսյանը Նոայի դարպասապահն է վտանգավոր գրոհի ձեռնարկում Նոան եւ Հայրովիչ չկա այստեղ խախտում Իկեչուկ ու Հայրովիչ թե պատրաստ չէր այս փոխանցմանը Հայրովիչը եւ տեսեք պարս Գոմեշ, Փապուկ փոխանցում Մայրովիչ։ Սա ձախեզրում է։ Մտավ Տուգանայի նրա պարակ եւ անց։ Ռլով։ Ձախեզրով է գրող զարգացնում Նոան եւ հարվում Տրոնով Պետրոս Ավետիսյանին Արված կլինի թե ոչ 11 մետրանոց է նշանակում Էնրիկ Նալբանդյանը նույնը արդեն կարելի է իրացնել Ավետիսյան արված եւ գոլ 2-1 շատ հստակ իրացրեց Նոայի ավակը ոչ մի շանս չտվեց Դանիլ Պոլյանսկու Գերազանց արեց ամեն ինչ ավակը եւ տեսեք ոգեշնչում է իր խաղանկերներին պետք է թարմանալ հիմա արդեն ժամանակն է բացվելու հիմա այլևս Նորավանքը պետք է ակտիվանա Փորձում էր սպանել խաղը Նորավանքը եւ իհարկե ձեռնտու էր նման սցենարը Նոան էլ առանձնապես աչքի չեր ընկնում հարցակողական գործողություններով վերջապես Գոմեշը որոշեց ինչ-որ արտասովոր բան կազմակերպել եւ բերեց այդ 11 մետրանոց
նա կգլորում է պաշտպաններին, իսկ այստեղ Շահինյան թողեց գնդակը, Մավետիսյանն է արվացում Յարանքով և Արման Մկրտչյանն է արվում հանդիպման ավարտը, նշեցնեմ Նոան կամային հաղթանակ է տանում 2-1 հաշվով, սխալվում է պաշտպանը և ից ոչ ոք չկա, Պետրոս Ավետիսյանն առաջ է նետում հիմա և արված Հեպերտ Կարդոսոն է իրացնում տուգանայինը շատ Այդպես էլ կա Մտանգավոր է և Պատասխանը Նոայ Ավետիսյան անցկացրեց գնդակը Մայրովիչ արված Կրկին գնդակի կորուստ Օռլով Չենանում իմա Նոայի պաշտպանները անհասկանալի